Իմ համար շատ ողջունելի է, երբ որ մարդիկ լուսաբանում են իրենց մարզի բարբարը։ Ահա որ վատ եք ասում բարերը, ակցենտի մասին էլ չասեն։ Այ, լավ չի սիրտս։ Ախպեր ջան, ես հայերեն չեմ խոսում։ Եթե չեք մասնակցել ձեր պատմության դասերին, Գորիսի բարբարը եւս իմացեք, որ հայերենին իմաստն է կազմում։ Այնքան ասածը դբարերը չեն ծիծաղեցնում, ինչքան քո ծիծաղը։ Շատ եք առայն նայում են մենակ հնդալուս համար, ով գիտի։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին, քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջ են սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է բլոգեր Ձյաննա Ոսկանյանը։ Ողջ են Ձյաննա։ Ողջ են Սուսաննա ջան։ Ինչպես ես։ Օրվա հացի։ Դե ինչպես ես։ Չէ, ես լավ եմ։ Ձյաննա, քեզ ինչի են շատ սիրում։ Ասում են քաղցր լեզվով աղջիկը։ Չգիտեմ, դե մի գուցե կողքից տենց է հնչում, բայց ընտանիքի անդամներից որ հարցնեք, էջ չեմ կարծում, որ այդ կարծիքին կլինեն։ Այ ինչի՞։ Դե չգիտեմ։ Շատ եմ խոսում, այդ իրանց վրա ազդում է։ Ա, լավ, հեսա մենք կանդրադառնանք այդ թեմային, բայց արի սկսենք սկզբից։ Դու հարցազրույցներ չես ունեցել մինչ այս։ Ավելի նու ունեցել ես հարցազրույց մեկ անգամ, բայց որ ամբողջովին պատմես, թե դու ինչպես ես հայտնվել այս դաշտում, նման խոսակցություն դեռ չի եղել։ Լավ, արի հասկանանք։ 2018 թվականին, եթե չեմ սխալվում, գալիս ես Երևան։ Այո։ Գորիսից գալիս ես Երևան։ Այո։ Մենք արի հասկանանք, ինչի՞ 2018 թվականին ինչ էիր անում, ոնց տեղափոխվեցիր ու ոնց մտար Ասպարես։ Մինչև 2018 թվական ես իմ համար հանգիստ ապրում էի Գորիսում։ Դպրոցս ավարտելուց հետո, քանի որ Գորիսի պետական համալսարանում չկար այն բաժինը, որը որ ես ուզում էի շարունակել իմ ուսումը, ես ինչ-ինչ պայմաններով ուղղակի չկարողացա տեղափոխվել ու Երևանում շարունակել ուսումս, ու որոշեցի, այսպես ասած, մեր բարբարով փեշեք սվերեմ ու դառնամ մատնահարդեր։ Բայց այդ նպատակով չեմ տեղափոխվել մշտական բնակության համար, այլ ամուսնացել եմ ուղղակի։ Ահա։ Ամուսինս էլ է Գորիսից, այստեղ էր ապրում, բայց դե ես ամուսնալուց հետո արդեն տեղափոխվեցի այստեղ ապրելու։ Ամուսնանաս գալիս ես Երևան, դրանից հետո արդեն բալիկ ես ունենում, եթե չեմ սխալվում։ 18 տարեկան էի ժամանակ, երբ ամուսնացա, 19-ում ծնվեց աղջիկս։ Երբ որ ես տեղափոխվեցի Երևան, մինչև առ այսօր ես աշխատում եմ որպես մատնահարդար, բայց մի տարի է ինչ գեղեցկության սրահում եմ աշխատում։ Այդպես։ Դու անձնականը այդքան էլ բաց չես պահում ամեն դեպքում քո բլոգում։ Դե հա։ Հիմնականում ասում են, որ ցույց տուր բալիկիտ ավելի շատ եւ այլն եւ այլն, բայց ես մտածում եմ, որ կարող է չափից շատ ցույց տամ, ասեն դե հերիքա է, լինե հայի խասյաթա, չէ, ինչ որ քեզ հետաքրքիր է, կարող է դիմացին հետաքրքիր չլինի, չգիտեմ։ Կոմենտներ, որ երկուսումն ասիրում էի, հետաքրքիրը, որ ասում էին, ոնց դու աղջիկ ունես։ Հա, ու դու գրել էիր, հա ինչի՞ չէ։ Ինչ է, չի կարելի։ Այսինքն դու քո բլոգը լրիվ առանձին վայրում ես բաում, անձնականդ լրիվ առանձին տեղում ես բաում։ Չէ, ասի, որովհետև ես թորիներով իմ ամուսնու հետ, իհարկե իրանք չեն սիրում, որ ես իրենց էլ նկարեմ, բայց ես չեմ թաքցնում էլի այդ փաստը, որ ես ամուսնացած եմ ու բալիկ ունեմ, այս վերջերս մեկը գրել էր, ոնց դու աղջիկ էլ ունես, կամ այն աղջիկը քո բալիկն է, ասում եմ, խի, չէ, չի կարա իմ աղջիկը լինի, չի կարա, ենք, կամ չէ, ոնց էին ասել, այս վերջերս այդ ստորի հարցադրումների մեջ մեկը գրել էր, այդ աղջիկը ձեր դուստրն է, գրել եմ, նու ես պատասխանել եմ իրան, որ չէ, ուղղակի որթե գրել եմ ու ասել եմ, որ ստիպել եմ ինձ մամա ասի, չգիտեմ, մարդկանց մեջ խի է էլի այդ տպավորությունը, որ ես չեմ կարա ծնող լինեմ, չնայած նրան, որ կարող արտաքինս է փոքր երևում, չգիտեմ, բայց ոչ հարգելիներս, ես հեսա ապրիլին 24 կլինեմ արդեն։ Արի խոսենք ամուսնու արձագանքի մասին։ Ոնց է վերաբերվում քո սոցհարթակներում ակտիվ լինելուն։ Ես ակտիվ էի 2 տարի առաջ, բայց միայն TikTok-ում էի ակտիվ։ Ինքը ինձ անդադար ասում էր Instagram-ում պետք է ակտիվ լինես, TikTok-ը քեզ ոչ մի ապագա չի տա, բայց իմ կոմպլեքսների պատճառով ես Instagram-ում այդքան էլ ռիսկ չէի ունենում հանդես գալ, ամենօրյա սթորիները ոնց որ բլոգերներն են անում, ես ռիսկ չէի անում, ողջույն եւ այլն եւ այլն, չգիտեի որտեղից սկսեի, չէի պատկերացնում, որ այ ես այսօր բանից, վсё։
Արտանալու եմ ու սկսեմ իմ բլոգը, չէ։ Այդ պատճառով ես միշտ ուշացնում էի Instagram-յան բլոգը վարելու սկիզբը։ Հա։ Լավ, ոնց սկսվեց։ Ոնց սկսվեց։ Սկսվեց, որ հասկացար, չէ, ինչ որ լավ ստացվում է, աուդիտորիա է հավաքվում։ Դե հիմնականում երբ որ ես TikTok-ում վիդեոներ էի post-ում, ներքևի հատվածում իմ Instagram-ի էջը նշում էի։ Բայց երևի հետևորդներս անցնում էին Instagram, տեսնում էին այնտեղ էջը մեռած է։ Չակերտավոր ու էլի դուրս էին գալիս։ Մի օր որոշեցի TikTok-ում տեղադրած վիդեոն տեղադրեմ նաև Instagram-ում։ Ու տենց մի օրվա մեջ 120,000 դիտում հավաքեց ու սկսեցին ինձ անթադ հարցեր տալ եւ այլն եւ այլն, անկախ ինձից սկսեցի այդ հարցերին սթորիներով պատասխանել ու տենց գնաց։ Տես, կոմպլեքսներ ունեիր, որ Instagram-ն հարթակ չէր տեղափոխվում։ Նախարի հասկանանք ինչ կոմպլեքսի մասին էր խոսքը եւ դու հենց քո բարբարը օգտագործեցիր, որ մեծ լսարան հավաքեցիր։ Կոմպլեքսները իմ արտակինի հետ կապված, որ ասեմ եղելա, չի եղել, ավելի շատ ես կոմպլեքսավորվել եմ իմ բարեկամների արձագանքից։ Ճիշտ է, TikTok-ում տեղադրել եմ, իմ բարեկամները տեսել են TikTok-ում իմ վիդեոները, բայց էլի արձագանքը իմ կողքին նստած իմ վիդեոն նայելուց մի քիչ sense ծաղրանքի արձագանք էր էլի։ Դրա համար ես մտածում էի, բա որ Instagram-ում մտնեի, story-ներ անեի, բարի լույս իմ հետևորդներ, բան, այդ մի քիչ ավելի ամաչում էի դրանից, այսպես ասեմ։ Իսկ հիմա ո՞նց եմ վերաբերվում։ Հիմա ոմանք էլի կարող են ինձ վերաբերվեն, բայց ես արդեն թեթև եմ նայում դրան։ Լավ, ինչ տվեց քեզ հայտնիությունը։ Չեմ կարող ասել, որ բոլոր անխտիր քեզ ճանաչում են իհարկե, բայց արդեն դու բավականին մեծ լսարան ես հավաքի եւ ամեն օր ավելանում ա լսարանը։ Արի հասկանանք, այս հայտնիությունը ի՞նչ ա տալիս քեզ։ Մոտիվացիա։ Ուրիշ ոչ մի բան։ Ես ինձ չեմ զգում, որ ես հայտնի եմ։ Ես ամեն օր սովորական մարդկանց պես արթնանում եմ, աղջիկաս ավտոբուսով տանում եմ մանկապարտեզ, ավտոբուսով գնում եմ աշխատանքի, ու ես նույնիսկ որ մի տեղ եմ գնում, ես զգում եմ, որ մարդկանց հայացքները մի քիչ այլ կերպ ա, այսինքն իրանք ինչ ճանաչել են, ինչ որտեղ տեսել են, բայց ես այդ պահին ոնց որ չեմ կենտրոնանում, որ այ գնամ կարող է ինձ ճանաչեն, ասեն, էսեն աղջիկն այն, որ բարբարով է խոսում, բայց եղել է շատ դեպքեր, որ ես մի տեղով անցել եմ, իմ հետևից լսել եմ, ոնց են ասում, էսեն աղջիկն այն, որ բարբարով է խոսում։ Հիմա դու համարում ես, որ ֆիշկան հենց այդ վիդեոներ դա։ Ինձ թվում է, հա, ու ես համարում եմ, որ դա նաև ինչու՞ չէ կարող լինի իմ ֆիշկան։ Ես կարծում եմ, որ կայացել է հենց դրանով, ինչի, որովհետև երեկերբ ես ուսումնասիրում էի քո էջը, նույնիսկ հանդիպեցի ճիշտ է արտակնապես քեզ նման, բայց մեկ այլ աղջիկա, որ կարծես կրկնօրինակում էր։ Ամեն դեպքում քո վիդեոները ժամկետային առումով ավելի հին էին, քան այդ տվյալ աղջիկանը, բայց ստացվել է, որ սկսել են նույնիսկ կրկնօրինակել։ Դու տեսել ես նման տեսանյութեր, որտեղ տեսել եմ քեզ նման էս ես։ Տեսել եմ, այսպես կպատասխանեմ հարցին։ Մինչև իմ բարբարային տեսանյութերը անելը ես եւս տեսել եմ աղջիկների, ովքեր իրենց բարբարով են տեսանյութերը հրապարակում, բայց իմ միտքը չի եղել իրենց նայելով։ Ու իմ համար շատ ողջունելի է, երբ որ մարդիկ լուսաբանում են իրենց մարզի բարբարը իմ վիդեոները տեսնելուց, մոտիվացվում են, ասում են օրինակ մենք էլ կապանից ենք, մեր կապանի բարբարի յուրահատկությունները լուսաբանենք, բայց երբ որ դու տեսնում ես, որ մարդը կոնկրետ հենց քեզ ա կրկնօրինակում, անգամ քո սլոգանն ա օգտագործում իր տեսանյութի մեջ, այդ ինձ թվում է արդեն սեփական մտքի բացակայության արդյունքը։ Բայց ամեն դեպքում adekvat ես նայում այդ ամենին։ Դե ինձ թվում է դա երկար չի կարա տևի։ Հիմա դու մատնահարդար ես նաև աշխատում։ Հիմա դու համարում ես, որ հասել ես արդեն այն գետին, որ կարող ես գործը թողնել եւ զբաղվել միայն բլոգինգով։ Դեռ չէ։ Դեռ չեմ կարծում, որ ես կկարողանամ մենակ բլոգինգով ֆինանսապես հասնել այն գետին, որը որ հիմա եմ մատնահարդարությամբ զբաղվելով հասնում, բայց ինձ թվում է այդ ժամանակն էլ կգա։ Չի ուշանա էլի ամեն դեպքում։ Իսկ դու ոնց ես մտածում, բլոգինգը ամեն դեպքում ինչ որ շրջան լավ լսարան ես հավաքում, ակտիվ ես, ֆինանսը լավ է, բայց ամեն դեպքում մարելու վախ կա,
Ce vor ամեն դեպքում բոլորը հավերժ չեն ինչ որ շրջան իրենց ժամանակն էլ անցնում։ Այ կայունություն չկա էլի մասնագիտության մեջ, ո՞նց ես կարծում, ինչ պետք է անել։ Դրա համար ես բլոգինգով զբաղվում եմ ոչ ֆինանսական նպատակներով։ Ես ի սկզբանե նշեցի, որ ես 2 տարի առաջ եմ սկսել բլոգ վարել TikTok-ում, բայց ես 2 տարվա ընթացքում ոչ մի ֆինանսական եկամուտ չեմ ստացել, այդ ամեն ինչը արել եմ զուտ սիրելով, հիմա էլ նույն կերպ սիրելով եմ անում ու ի սրտե եմ անում ինչ անում եմ, ինձ թվում է դրա համար է սիրվել իմ լսարանի կողմից, բայց եթե կողքից ֆինանս էլ գա, խիչ է որ։ Արի, խոսենք նաև գովազներից։ Ամեն դեպքում դե գովազներից եմ ֆինանս տանում։ Միանշանակ։ Եթե ինչ, ասա իմանալ։ Բայց հետաքրքիր է, գովազները առհասարակ ո՞նց ես անում։ Ինչ սկզբունքով ես անում եւ վերջերս նկատեցի, որ հենց հայրենի քաղաքում էիր եւ այնտեղ էիր հենց գովազդանում, Էլոլա կատնամթերքի գործարանը։ Այցելել էիր այնտեղի արդեն գործարան, տեսել էիր ինչը ոնց է պատրաստվում, այդ տեսանյութը արդեն տեղադրել էիր քո էջում, բայց որոշ ժամանակ հետո դու նույն պրոդուկտով էլի տեսանյութ տեղադրեցիր, պսկաթան էիր պատրաստում։ Հետաքրքիր է, դա գովազդի շարունակությունն է, թե դու օգտվում ես արդեն այդ պրոդուկտից։ Ուղղակի պսկաթանը, նույն ինքը ցիտրոնով թանը, ես տենց եմ իրան ասում, չգիտեմ, տարբեր տեղեր, տարբեր կերպ են պատրաստում, մի բան հավելում են, մի բան պակաս են անում, ցիտրոնով թան։ Մեր բարբարով ասած։ Ես իրան շատ-շատ եմ սիրում, ու քանի որ Էլոլան էլ ունի պսկաթան, արտադրում է հալածի ուղու պսկաթան, որը որ ներառվում է այդ ճաշատեսակի մեջ, իրանք էստեղ ֆիրմայի խանութելուն էին, ու ես գտա իրան էստեղից, ու որոշեցի պատրաստեմ, կիսվեմ հետևորդներից հետ, քանի որ իմ առաջին հաղորդման ժամանակ ես շեշտել եմ, որ ես ծթորանավ թանը շատ եմ սիրում, ու բացատրել եմ ոնց են այդ յուտում եւ այլն եւ այլն, իմ հետևորդներին շատ հետաքրքիր է, թե դա ինչ է, որ ձեր գորիս պատրաստում են մեր մոտ, չէ, ու ես որոշեցի դա էլ այդ կերպ լուսաբանեմ ու ցույց տամ, թե ինչպես են պատրաստում, որ մարդիկ եթե ուզենան փորձեն, ինչու՞ չէ, գրան գնեն ու փորձեն։ Շատ համով բան այդ, ասեմ ձեզ, գնացեք փորձեք։ Ահա, կփորձենք։ Հիշում եք բնական կաթի համար։ Էլոլա։ Կաթնամթերք եւ պանիր Սյունիքից։ Գացեք բնական կաթի համը։ Եթե չհավանես պրոդուկտը, կգովազդես թե չէ։ Եթե ես տեղյակ չլինեմ, թե այդ պրոդուկտը ինչ է, միանշանակ ոչ։ Եթե որակից դժգոհ լինեմ, ես չեմ գովազդի տեղյակ պրոդուկտը։ Այսինքն ֆինանսի հետևից չես գնա։ Չէ։ Հույս ունենք, որ մինչև վերջ այսպես կշարունակես։ Խոսենք նաև պատրաստելուց, ինչքան հաճախակ ես տանը պատրաստում, եւ չես մտածել, որ հենց Գորիսի այդ ավանդական ուտելիքները նաև նկարես, տեղադրես քո էջում, միգուցե այդպես էլ քեզ իրեն ընդունեն, որպես food blogger նաև։ Դե քանի որ ես աշխատում եմ նաև, մինչև տուն եմ հասնում, արդեն 3 օր է լինում, շատ հաճախ ես ու ամուսինս մինչև օրվա կես դրսերն ենք լինում ու դրսում ենք հաց ուտում, երբ որ գալիս ենք տուն, մաքսիմում տենց մի անգամ սարքե, մի 3 օր գնա։ Բայց հիմնականում այնպես չէ, էլի որ ես տենց տնական ավանդական սյունյաց սարերի ուտեստները պատրաստում եմ, որ պատրաստ լինեմ իմ լսարանի հետ կիսվեմ տարատեսակ ճաշատեսակներով։ Ես նույնիսկ այդ վերմիշելով փլավն էլ որ սարքում, ես դրանով էլ եմ կիսվում իմ լսարանի հետ, ես չի, ես ամաչելու ինչ որ բան ունեմ, ոնց կամ տենց ներկայանում եմ, պահ կլինի բարբարով ինչ որ բան կասեմ, պահ կլինի կմոռանամ, որ պետքա բարբարով խոսամ, իմ լսարանը տենց է սիրում։ Մեկ-մեկ ինձ շփոթում են, ասում են՝ դու Արցախից ես, Արցախից հետևորդներես գրում են, ասում են՝ «Խի Արցախի բարբարով չեք խոսում»։ Ես Գորիսի բարբարով եմ խոսում, բայց իրանք մտածում են, որ քանի որ նման են բարբարները, իրանք մտածում են ի սկզբանե, որ ես աղջիկը Արցախի բարբարով խոսող աղջիկն է, բայց չէ, ես Գորիսի բարբարով եմ խոսում ու մեկ-մեկ մոռանում են, որ պետքա Գորիսի բարբարով սթորիներս շարունակեմ ու տենց շփոթմունքի մեջ են ընկնում հետևորդներես։ Դու քիչ առաջ խոսեցիր, որ հաճախ դրսում ես սնվում։ Ես քեզ առաջարկում եմ, եթե մի օր որոշես դրսում սնվել, նախաճաշես, ճաշես, ընտրես ընտանիքիդ հետ միասին, այցելես մեր գործընկերոջ մոտ Մաշտոցի Պողոտայում գտնվող The Garden ռեստորան։ Եթե սիրում ես թեյքներ, սիրում ես համեղ սնվել, ես քեզ վստահեցնեմ, որ այնտեղ հաստատ դու քո սիրելի ուտեստը կգտնես։ Եթե դու գոհ ես իրենցից, միանշանակ կգնամ ու կփորձեմ։
Ձյանա, նորաձևության ինչքանով ես հետևում? Հետևելը հետևում եմ, բայց որ ասեմ, ամբողջովին ընկղմված եմ այդ թեմայի մեջ, չէ։ Հայկական արտադրությանը կողմ եմ միանշանակ։ Եթե հայկական արտադրությանը տվեք։ Տվեք։ Ահա, ուրեմն մենք քեզ համար նվեր ունենք։ Օ՜։ Քրիստի Ֆեյշենը, Քրիստինա Գրիգորյանը, դիզայները, ոճաբանը քեզ համար փոքրիկ նվեր է պատրաստել։ Մերսի շատ, կնուկներ, ապրեք։ Քրիստինան ոճաբան է, դիզայներ է և շատ գեղեցիկ հագուստներ է ստեղծում։ Ես հույս ունեմ, որ դու կհավանես և զգեստապարանումդ կավելանա։ Սկսեցի ծանոթ անուններ, ասեմ ձեզ։ Ա, հա, միտեղ ոնց որ հանդիպել եմ։ Ես վստահ եմ, երբ գնաս այնտեղ ու տեսնես, թե ինչ գործեր կան արված և ինչ հայտնի դեմքերի հետ են աշխատել, միանգամից կհիշես բրենդը։ Ես անպայման կգնամ ու ձեզ էլ ցույց կտամ։ Շատ լավ։ Գեղեցկությունը գույների ճիշտ համադրություն է և ոճի ճիշտ ընտրություն է։ Ամենագեղեցիկ գույնային համադրությունը բնության համադրությունն է, բնությունը ինքը ստեղծում է գեղեցիկ գույներ։ Իմ առաջի քայլերը նորաձևության աշխարհում ես սկսել եմ արտահագուստ կարելուց։ Որոշեցի կարեմ արտահագուստ մատուցողի համար, որ մատուցողը էլ ավելի գեղեցիկ լինի, էլ ավելի վստահ լինի։ Այդ գեղեցիկ հագուստը շատ արագ վաճառվեց, և ես հասկացա, որ կարող ենք նաև իրականացնել անհատական պատվիրներ։ Ես որպես հագուստի դիզայներ շատ եմ ցանկանում օգտակար լինել, փորձում եմ միշտ ճիշտ հագուստ ընտրել հաճախորդի համար, թաքցնել իր թերությունները, ընդգծել իր առավելությունները։ Մեր բրենդը նախատեսված է ամբողջ ընտանիքի համար, տղամարդկանց, կանանց և երեխաների համար։ Մեր բուտիկում կան պատրաստի հագուստներ, որտեղ ցանկացած մարդ կարող են գտնել իրենց չափերին համապատասխան հագուստ և ատելիեում կարող են պատվիրել ցանկացած հագուստ, որը իրենց անհրաժեշտ է։ 11 տարի է, մենք դեռ չենք ունեցել դժգոհ հաճախորդ, ինձ համար դա մեծ չափանիշ է։ Ձյանա, հիմա արի խոսենք կոմենտներից։ Խոսանք։ Քանի որ եթե բլոգը սկսել ես վարել, գիտես, որ շատ մարդիկ կան, որ հենց վատ կոմենտներ գրելու համար են համացանցում։ Միայն։ Այ ո՞նց ես վերաբերվում այդ վատ կոմենտներին։ Նայած այդ վատ կոմենտը ինչ աստիճանի է։ Եթե շատ վատ կոմենտ է, միանգամից բլոկում եմ իրան, որովհետև եթե ես այդ կոմենտը ջնջեմ, ինքը էլի կարող է տեսնի իմ տեսանյութը ու էլի կլնգի ինձ։ Ես միանգամից իրան բլոկում եմ, բայց եթե այդքան էլ այդպես մի չինից մի քիչ վատն է, կարող է եւ թողեմ, որովհետեւ իրանք մեզ պետք են ամեն դեպքում մեր ակտիվը պահպանելու համար։ Իսկ ամուսինը ո՞նց է վերաբերվում կոմենտներին։ Էլ ինպես։ Այսինքն տարաձայնություն չի եղել ձեր մեջ այս առումով։ Իմ ամուսին ինձ շատ-շատ է աջակցում իմ բլոգի հետ կապված, ինչքան էլ որ ինքը չի ուզում իմ էջում երևա, հա, բայց ինքը ուղղակի այդ զուտ իրա ամաչելու հարցն է էլի։ Այդ էլ ինձ թվում է կհաղթահարենք։ Այո, ես մի քանի կոմենտներ եմ առանձնացրել այսօր, չեմ ասի վատն են շատ, բայց մեջների հետաքրքիրները։ Շատ։ Եթե պատրաստ ես պատասխանել այդ կոմենտներին։ Միանշանակ։ Բայց մինչև կոմենտներին պատասխանելը, մենք խմում ենք մեր գործընկերոջ կողմից տրամադրված ջուր։ Մի հատ զովանում ենք, պատրաստվում ենք, որ անցնենք կոմենտներին։ Դավայց իմ։ Բերեք ջուրը։ Բերեք։ Մեր ջուրը եկավ։ Շնորհակալություն։ Ինքը հենց նոր ծորակից լցրեց, բերեց։ Հա։ Ես տեսել եմ այդ ձեր գովազդը։ Ոչ մի բանով չի տարբերվում։ Գազով չի։ Ասա։ Չէ։ Լուրջ չի տարբերվում։ Չես մտածի՞, չէ՞, որ ծորակի ջուրը սովորական։ Չէ։ Բացարձակ չեմ, պատկերացում չունեմ, մինչև աչքովս չտենամ, չեմ հավատա, սենց ասեմ։ Ամուսնուս հետ նայում ենք ձեր հաղորդումը, երեք, ու բացատրում եմ, ասում եմ, ինքը ծորակը բացում ես, միչից, գազավորված ջուր է գալիս, ոնց, լուրջ ես ասում սենց։ Հենց որ մեր վխտին տենց պաներ իլել չի էլի, ջիգեր բալա, փորձի, ինչ հակյամ կզանա։
Antes germanacineri inch en stertsum. Sa germanakan grohen e. Inch lav banka germanacineri. Ekel hayr. Ayo, isk Hayastanum grohen nerkasume United Technical Service ընկերությունը, որը գտնվում է Դավիթ Անհախտինի հասցեում. Այնտեղ այցելում եք, արդեն համակարգին միացված է, տեղում փորձում եք, ջուրը խմում եք, տեսնում եք, թե հավանում եք, տանում եք տուն. Անտեր. Շատ լավներ. Առաջին կոմենտը։ Անկեղծ ասած անչափ սիրուն եք, բայց ման չհասկացա։ Դե ինչ անեմ, ինչ անեմ, որ չհասկացա։ Դե բարբարը երևի չի հասկացել։ Ես էլ շատ մարզերի բարբարներ չեմ հասկանում։ Նորմալ է։ Գյավալի, որանա, այ խոխա։ Բայց հիմա անկեղծ հարց, ինչ հասում։ Ես հասկացա, նույնիսկ ինքը, որ լրիվ այլ կերպ ներկայացրեց ես, նույնիսկ ինքը, որ սենց գրեց, ես փորձեցի հասկանամ իր ասացը, ես վերաբերվում է երևի ես բարբարային վիդեոյին, որտեղ ես Սալորին ասում եմ մեր բարբարով, ոնց են ասում, մեր բարբարում, Գորիսի բարբարով, Սալորին ասում են Գյավալի, ու ոչ միայն Գորիսի բարբարում, այլ նաև շատ մարզերի բարբարներում, Սալորին ասում են Գյավալի։ Ինքնին հարցնում են Գյավալին, որն այ խոխա։ Գյավալի Սալորն է, բան է։ Չգիտեք, շատ լավն ես, բայց ինչի եք ատառերի վրա կետեր դնում, կողքի ոչ բարով ազգի այբուբենին եմ նմանեցնում ու ջղայնանում։ Իրականում միակ տեսանյութն է, որտեղ ես մեր Գորիսի հնչյունաբանության համապատասխան Ա տառի վերևը երկու տառ եմ դրել, Ու տառի վերևը երկու տառ եմ դրել, ու միակ տեսանյութն է ասում են ձեզ, ու ոնց պատասխանեմ ես իրան հիմա, ոնց ուզում ես։ Ախր իմ հետևորդներից շատերն էլ պահանջում են, ասում են այն երկու կետերից դիր, որ մեր են համուհոտը պահպանվի է, լիխի եք դուք մտածում, որ ես կողքի այն վատ ազգին եմ նմանացնում։ Լավ չի բալես։ Հայերեն խոսալ սովորի, ուրիշի նոր ձեռ առ։ Ախպեր ջան, ես հայերեն չեմ խոսում։ Ես իդեպ են վիդյոնա, որտեղ ես հնդիկի հետ Գորիսի բարբարով եմ խոսում, որը իդեպ հավաքելա 1 000 000 դիտում, ու ինձ թվում է արժե խոսել է տեսանյութի վերաբերյալ, սենց ասեմ, ոնց ա ստեղծվել ես տեսանյութը, հնդիկ առաքիչը գալիս էր, որ մեր մոտից ինչ-որ փաթեթ տաներ, ու ինքը իր հնդկերենով էր իմ հետ խոսում, ես ոչ մի կերպ, ոչ անգլերեն, ոչ հայերեն, ոչ հնդկերեն, չէի կարում իրան հասկացնեի, ու ես չգիտեի, որ ես Հայաստանում հայ լինելով պետք է հնդկերենին տիրապետեմ, քանի որ ինքն էլ սկսեց իմ հետ հնդկերեն խոսալ, ես էլ սկսեցի Գորիսի բարբարով խոսալ ու Գորիսի բարբարով մեր գեղեցկության սրահի տեղը բացատրել։ Հայերեն խոսել սովորի, ուրիշի նոր ձեռ առ։ Կոմենտներում ի դեպ շատ հարցնում են, վերջը տեղ հասավ հնդիկը։ Վերջը ինքը այդքանը լսեց անձայն լուր, մի հատ
Hai numai, ce pățreți? Miro pe heto, cangnațer, merdăran, mă. Iert. Իսկ այս մարդուն ուղղակի կասեմ, որ երևի էլի պատմության դասերից կամ փախել է կամ չգիտեմ, էլի տեղյակ չի։ Եթե չեք մասնակցել ձեր պատմության դասերին, Գորուսի Բարբարը եւս իմացեք, որ հայրենի մի մասն է կազմում։ Ահա, տվյալ տեսանյութից է եւս մեկ կոմենտ կա։ Մեկը լինի ձեզ ծաղր, եթե գնայիք այլ երկիր աշխատելու ու խոսեիք տվյալ երկրի լեզվով, շատ ցածր մակարդակ է։ Բայց ես չեմ ծաղրել։ Ինքը ուղղակի իր երկրի լեզվով է խոսել մեր երկրում, ես էլ իմ երկրում, իմ երկրի, իմ որտեղ որ ծնվել եմ, այդ ծննդավայրի բարբարով եմ խոսել։ Ինչ խնդիր։ Ինչ որ բան է եղել։ Հաջորդը։ Ես կարող եմ եկող 5-7-ի unfollow լինեմ ձեր էջից, բայց այդ հաստատ չի, հլը մտածում եմ։ Բայց արժի մի հատ նայել ինքը unfollow եղել է թե չէ։ Բայց խի եմ մտածում։ Ես այս վլոգի մեջ ցույց եմ տվել ուղակի իմ մազերի խնամքը, հա, թե ոնց եմ իմ օրը։ Առօրյատա, հա, այդ մեկ օր քեզ հետ, եթե չեմ սխալվում։ Բայց բարդը զգուշացնում է, եկող 2-7-ի unfollow արինելը։ Եկող 5-7-ի։ Վայ, ես ասում 2-7-ի, 5-7-ի։ Իսկ այ եկող 5-7-ի unfollow լինեմ։ Բայց դա հաստատ չի մտածում։ Դենաս միջև հիմա մտածում է, թե Թե արդեն ուշադ։ Ահա։ Հիմա հաջորդը։ Հայրենի համար սեղմեք մեկ։ Դե էս էլի են շարքին ա վերաբերվում, որ պատմության դասին երևի չի նստել փախելը։ Կամ էլ իստու ուղղակի շատ է չեն հասկանում։ Չեն հասկանում ինչ, չեն հասկանում, որ ես բարբարով եմ խոսում։ Չեն հասկանում, չեն հասկանում բարերը։ Դե հա, նորմալ է, ես էլ լիքը մարզերի բարբարներ չեմ հասկանում, բայց նյուժելի հայը չի հասկանա, որ գոյություն ունի բարբար, էլի, օգնում եմ արդեն ուղղակի լեզու ցավում այլ, հետ նույնը կրկնել շատ հանգիստ տոնով։ Եշի, հա։ Յանըմ չի գիտես ինչ պիտի թարգմանի, մի ամիտ ես ձևանում։ Ո՞վ է միամիտ ձևանում։ Դու։ Ես։ Որ բարեր ասմեն, դու պետք է ասես Գորիսի բարբարով, իբր չգիտես ինչ են, հա, ասեմ, որ դու ցարմանում ես։ Ասեմ խիա տենց, որովհետև երբ որ ես ու Աշխենը կազմում ենք իրար հետ բարբարներ գրական ձևով ու Գորիսի բարբարով, նախ է տևում է մի քանի օր, երբ որ ես արդեն առաջին բարը մոռանում եմ, թե ինչ ա եղել։ Բացի դրանից ես իրան ասում եմ, որ հերթականությամբ չասի այդ բարերը, որ ես անգի, հա, խառը լինի ու ես այդ բանին չեմ սպասում ինքը ինչ բար կասի։ Ասելուց էլ ուզում եմ մի հատ տեղը բերեմ, որովհետև ես չեմ աշխատում այն մարդկան շրջապատում, որտեղ բոլոր Գորիսից են ու բոլորը ինձ հասկանան, որ ես ամեն օր այդ բարբարը օգտագործեմ։ Չնայած, ասեմ, ես եմ սկսել խոսել իրանց այդ Գորիսի բարբարով ու իրանք են արդեն հասկանում այդ բարբարը։ Ես իրանց նորմալ sense-ից կարող եմ հարց տամ, իրանք բարբարով պատասխանում։ Այս թեմային իստմա չենք կարա չանդրադառնանք, ինչ լավ ես խնդում։ Ինչ կարա լինի։ Ես ունեմ խնդալու տարբեր երանգներ։ Կատեն բան։ Կամ կարող ես նենց խնդամ, որ կողքից թվա թե կալոտ կեքը մաշած ավտոյ է անցնում կողքով։ Այ, շատ էլ կարող ինձ նայեմ են մենակ խնդալուս համար, ով գիտի։ Կներեք։ Ինձ թվում է հենց սա այս րոպեին ա վերաբերվում, բայց ինչ կա ցանցառանալու։ Ահա, ով է ցանցառացել։ Լուրջ նստած, չէ՞։ Լրիվ լուրջ ենք, կոնկրետ թեմայի մեջ ենք։ Այնքան ասած այդ բառերը չեն ծիծաղեցնում, ինչքան քո ծիծաղը։ Այո, այո, չեմ շխտում։ Կանեման բան։ Դրա համար ես թողնում եմ այդ կադրերը, որտեղ բնական ծիծաղը էլի։ Գորիսի բարբարի վիդեոներում կարքին աղջիկ ես, բայց սա բան չիլի։ Գորիսի բարբարեն վիդեոներում կարքեն աղջիկս։ Բայց ուզում ասի Գորիսի բարբարի վիդեոներում կարքին աղջիկս, բայց ես ի՞նչ հայել, ի՞նչ ես անում։ Ինչ եմ անում, թրենդ եմ նկարում, որպեսզի մի քիչ ծրվենք Գորիսի բարբարից։ Ինձ համար նորություն էր քո ռաբիզի սիրահար լինելը։ Կստացի իմ միակ տարեց կին ընկերուհին ամենամոտ։
Ռուզանա քույրը։ Այո, ես ռաբիզի սիրահարեմ։ Ասեմ, ես ցանկացած ոչ երաժշտություն լսում եմ, ցանկացած։ Բայց միանշանակ սկզբում տեղ եմ տալիս ռաբիզին։ Էտե։ Սպիտակցի Հայկո, Արմեն Ալոյան, Վարդան Ուրումյան, այնտեղ չգիտեմ, Էռնեստ Հովանիսյան, Արկադի Դումիկյան, Արշավիր Շարությունյան, ոնց որ չեմ հիշում։ Իմ ամենասիրելի երգիչը Արմեն Ալոյանն է։ Ես նույնիսկ կարող եմ Արմեն Ալոյանի ոչ բոլոր երգերը լսած լինեմ։ Բայց ասենց ասեմ, իմ ռաբիս չէ, ավելի շատ հին երգերի սիրելը։ Հա, դե ռաբիս եմ սիրում։ Ինչ։ Ուղղակի ասենց ասեմ, Հիմիկվա այն երգերը, որ Հիմիկվա այն հայկական էստրադային երգերը նույնպես լսում եմ, բայց իրանք ոնց որ ասենց մի ամիս իրանց լսես հոգնես, իսկ ես հին այն Արմեն Ալոյանը, այն Վարդան Ուրումյանը, այն իրանց երգերը ես անվերջ կլսեմ։ Հին երգերը ես նույնիսկ կարամ լսեմ Արմեն Ալոյան ու իմ երգացանկի մեջ լինի Արմեն Ալոյան, հաջորդը Մայքլ Ջեքսոն։ Միքայել Ալոյան։ Իրականում տենց է, ես ամեն ոճի երգեր լսում եմ, բայց նախընտրում եմ առաջին տեղում, այո, ռաբիզնա։ Այո։ Անցակ առաջ։ Նորը չգիտեմ, բայց աչքիս նորմալ աղջիկ է։ Այո, երևի ռաբիզ եմ լսում դրա։ Ռաբիզ, այո, հա, այո։ Դե ինձ թվում է բոլորն էլ ռաբիզ լսում են, բայց ոչ բոլորն են բարձրաձայնում այդ փաստը։ Իմ կարծիքով։ Ահա։ Հաջորդը։ Ինչ համով աղջիկ ես, իմ Գորիսի շքեղություն։ Վայ։ Ապրես։ Զորով մի հատ լավ կոմենտ։ Չէ, ես ուղղակի ոչ վատերն եմ առանց։ Գզվից վատերը, հա։ Ահա որ վատ եք ասում բառերը, ակցենտի մասին էլ չհասեմ։ Էսի վերաբերվում է հայերեն ու եզդերեն տեսանյութին, ասեմ ձեզ, ահա որ վատ եք ասում բառերը, ակցենտի մասին էլ չհասեմ։ Ասեմ, դա նորմալ է, որովհետև եզդերեն խոսող աղջիկ հետից եզդի չի։ Ու նորմալ է, որ կարա։ Այդ նույնն է, ոնց որ ես գյումրեցի չլինելով գյումրվա բարբարով խոսամ։ Պարզա, որ կտարբերվի։ Հա։ Ինքը եզդի չի, ինքը հայ է ու կարա նաև ինչ-որ գիքսեր էլ լինի, այդպես։ Հաջորդը։ Այս լեզվով խոսացողները Հայաստան են ապրում։ Չէ։ Մալդիվներում։ Այ, այ, այ։ Եվ ոչ կոմենտը։ Այ, այ, այ։ Հիմնականում ադրբեջանական բառեր է, ոչ թե Գորիսի։ Այ, լավ չի սիրտս, նորից չասեմ էլի։ Այսօր կակրաս տեղ գալուց մեկը գրել էր, դա Գորիսի բարբար չի, ես ձեզ ասում եմ, Գորիսեցու հարս լինելով հենց, Գորիսի բարբարը անդադ լսելով, ախր զարմանալի է, նենց էլ չի է, որ ես տենց եսի մինչ տարիքով մեծ եմ, որ ասեմ, հա, տարեցները կարող է այդ բարբարով խոսացել են, բայց ջահելները չէ, ես էլ իրանց սերնդի մի մասն եմ կազմում, 23 տարեկան ընդամենը, բայց այդ բարբարները ես լսել եմ, ոնց կարող է իրանք լսած չլինեն, անհնար է ուղղակի։ Ձևեք բեռնում չեմ հասկանում էլի։ Ինչևէ, առանձնացրած կոմենտները այսքանն էին, ինձ թվում է չենք նեղացրել քեզ։ Չենք նեղացնում, չեն հետևորդները չեն նեղացնում։ Չէ։ Ձյաննա, ես մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում քեզ, որ հրավերը չմերժեցիր, եկար, հույս ունեմ քեզ մի փոքր դրական էներգիա փոխանցեցիր։ Միանշանակ, ձեզ եմ շնորհակալ ինձ հրավիրելու համար։ Քեզ հաջողություն շատ քո բլոգում, կյանքում, քեզ շատ սիրում են, հետևորդները քեզ շատ սիրում են եւ հույս ունեմ էլի կհանդիպենք մենք։ Ապրեք շատ։ Ես էլ իմ հետևորդներին եմ շատ սիրում, որովհետև եթե իրանք չլինեին, ես այսքան մոտիվացիա չէի ունենա։ Եվս մեկ անգամ շնորհակալություն քեզ, իսկ ես ուզում եմ հիշեցնել, որ մեր գլխավոր գործընկերն է Grohe մասնագիտացված հանուցրահը, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe. Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։